Արհալցունյան, որքանով էր սպասելի սամարական դատարանի այս որոշումը եւ ինչ կասեք այս մասին։ Ժամանակ սպասելի է, որովհետեւ այնքան ակնհայտ խախտումներով է ընդհանուր դատավարությունը եւ ամբողջ գործընթացը, որ բնականաբար որ մարսագուն հայցանի դատարանը պիտի անդրադառնար եւ ըստ էության հաստեց, որ գոնե ազգական ազատության համապատասխան իրավունքները եւ բնութագրել ուղղացներ ազգական ճանաչեց։ Իհարկե, երբ որ ասենք ընդհանուր որոշումը արդեն հրապարակի ավելի մանրամասը դառնանք, բայց ըստ էության կարելի ասել, որ այս որոշումը նաեւ ապտակեր Հայաստանի այսօրվա Նիկոլ Փաշինյանի ստեղծած ուղղորդված դատական համակարգին եւ նաեւ կարելի ասել, որ որոշումը ընդհանուր առմամբ